Եկեք շարունակենք մեր ճամփորդությունը անգլերենի ամենահետաքրքիր դասվածքների աշխարհում։ Այսօր եւս կսովորենք երկու իդիոմ, որոնք ունեն զարմանալի պատմություններ։ Once in a blue moon նշանակում է շատ հազվադեպ։ Blue moon չի նշանակում, որ լուսինը իսկապես կապույտ է։ Աստղագիտության մեջ անվանում են հազվադեպ երևույթը, երբ մեկ օրացուցային ամսվա ընթացքում լինում է երկու լիալուսին։ Քանի որ դա շատ հազվադեպ է պատահում, մարդիկ սկսեցին կիրառել once in a blue moon արտահայտությունը՝ նկարագրելու մի բան, որը շատ հազվադեպ է տեղի ունենում։ Piece of cake նշանակում է շատ հեշտ բան։ Այս արտահայտությունը տարածվել է 19-րդ դարի վերջին։ Մրցույթների և տոնական միջոցառումների ժամանակ հաճախ հաղթողներին տալիս էին տորթ։ Հաղթանակը հեշտ և հաճելի ձեռքբերում էր թվում, և ժամանակի ընթացքում piece of cake արտահայտությունը նշանակեց մի բան, որն անելն այնքան հեշտ էր, որքան մի կտոր տորթ ուտելը։ Դե ինչ, հետևիր շարքին, որովհետև հաջորդ մասում կբացահայտենք նոր idioms և դրանց զարմանալի ծագումը։